Խորհրդարանական ընտրությունների նման ինքնակառավարման մարմինների ընտրությունների օրը սահմանվելու է օրենքով։ Ընտրականորեն գիրքը նախատեսելու է, որ Սակրեբուլոյի և ինքնակառավարվող քաղաքի համայնքի քաղաքապետի հաջորդ ընտրությունները տեղի կունենան հոկտեմբերի առաջին շաբաթ օրը։ Այս տարի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները նշանակվել են հոկտեմբերի 2-ին։ Այսօրվա լիագումարն իսկ դին նշվել է, որ ընտրությունների օրը օրենսդրական մակարդակով որոշելու մասին ընդդիմությունը հայտնել է աշխատանքային խմբում, որին համաձայնել է վրացական երազանքը։ Խորհրդարանական մեծամասնության ղեկավար Իրակլի Կոբախիձեն հայտնեց, որ քննարկել են բոլոր այն հարցերը, որոնց շուրջ տարբեր նկատառումներ ունեին։ Կա մի կարևոր նորամուծություն, որի հետ համաձայնվել է նաև ընդդիմությունը։ Սակրեբուլոյի մեծամասնական ընտրակարգով պատգամավորի թեկնածուների համար կսահմանվի 40% արգելք։ Սա լրացուցիչ նորամուծություն է, որն այսօր կարտացոլվի օրենքի նախագծում, լրագրողներին ասել է Կոբախիձեն։